Կովկաս հյուրանոցային համալիր, լիարժեք հանգիստը երաշխավորված է, հեռախոս 060 50 11 77. Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Սփյուռքահայ 100 բարձրակարգ մասնագետ մինչև տարեվերջ կմիանա պետական կառավարման համակարգին։ 25-ն արդեն Հայաստանում են եւ օրերս արդեն աշխատանքի կանցնեն տարբեր նախարարություններում։ Նրանցից 3-ն այսօր մեր տաղավարում են՝ Սահակ Մահրեջյանը Կանադայից, Մեղրիկ Այիթյանը Ավստրիայից եւ Արփինե Պողոսյանը Ռուսաստանից, բարև ձեզ, բարով եք եկել Հայաստան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պետական կառավարման համակարգում աշխատանքի անցնելու համար փաստորեն դիմել էին 800 հոգի, բայց նրանցից ընտրվել են 100-ը։ Ինչու որոշեցիք ընդգրկվել այս գործընթացում, համեցեք։ Ճիշտն ասած, ես ստեղ էի ծնվել, փոքրուց, եւ մայրս հայաստանցի է, պապաս լիբանանահայ։ Ու տենց 3 տարեկանից դուրս եմ գնացի ու մեկ էլ միշտ որ գալիս էինք, միշտ սրտիս մոտիկ էր Հայաստանը, այսին հենց որ գալիս էի, շատ ավելի հարազատ էի զգում եւ այլը։ Իսկ հաճախ էիք գալիս։ Սկիզբը, այո, հետո չէ, այսինքն սկիզբը երևի 2-3 անգամ եկանք տենց, հետո երկար վաղ, մի 16 տարի, 17 տարի չէ եկե։ Այդ վաղ մենա, եթե առաջ ընտանիքով էինք գալիս, այդ վաղ արդեն ես գործով էի Բահրենում, տենց որոշեցի այցելել էի ու շատ սրտի հարազատ էր։ Երբ իմացաք ծրագրի մասին եւ իմանալուց հետո ինչ է կարել անմիջապես, համեցեք։ Լրիվ զուգատիպություն էր։ Գիշեմ Հայաստանի մեջ իմ ամենալավ ընկերներից մեկի հետ զրույցի ժամանակ, երբ որպես մասնակետ կխոսեինք, զրուցեինք, թե ինչպես կարելի է այս մասնակիտությունը ամրապնդել Հայաստանի մեջ, ասավ իքորց թիմ է, ասի այդ ինչ է, ասավ եսա, ու թիմեցին, լրիվ այդ վես էր, հիմա մեր ընկերում քիչ ավելի մանգուց եկած պատմություն էր, իրեն այստեղ հայտնվել է երևի, իմ մոտ մի քիչ ավելի գործնական էր, որպես, այսինքն իմ մասնակիտության շրջանակներում միշտ մտածում էի ինչ-որ գալ և ներդրում ունենալ, դրա համար։ Մինչև ի գործը հաճախ էիք գալիս Հայաստան։ Նայած հաճախ բառը, եթե դարին մի անգամ կամ երկու դարին մի անգամ հաճախ է, հա։ Որ ոլորտում եք աշխատելու, որ գերատեսչությունում։ Բարձր տեխնոլոգիաների նախարարությունում, որպես դվյալակետ, որպես data scientist։ Հասկանալի է։ Արփինե, դուք ինչպես որոշեցիք միանալ այս ծրագրին եւ գալ Հայաստան, համեցեք։ Այո, ճիշտն ասած, իմ որոշումը հայրենադարձ լինել համընկավ այս ծրագրի բացման հետ։ Դեմ կարդացի բոլոր պայմանները, ինձ ամեն ինչ դուր եկավ եւ որոշեցի փորձել իմ ուժերը։ Սա ինչ ընթացակարգեր եք անցել, հա՞, CV-ներ եք ուղարկել, հետո ձեզ հարցազրույցների են կանչել, ինչ է տեղի ունեցել։ Ճիշտ ասած, սկիզբը դիմեցի, լսեցի, ինձ մոտիկ անձեր ասեց, որ բան, սենց պրոգրամը սկսում, հարցրեցի ոնց կդիմեմ, դիմեցինք, ու տենց մի վաղ լրություն էր, ու հանկարծ մեկ էլ իմել եկա, որ ձեզ ընտրել են, սենք մի քանի նախարարություններից որպես ինտերվյու։ Առաջին ինտերվյուն շատ հաջող գնաց, շատ հետաքրքիր, անշուտ Zoom-ով, որտեղ կորոնավիրուսի իրավիճակի մեջ ենք։ Տենց երկրորդ ու երրորդը, հետո արդեն մեզ բան եղավ, որ պետք էր ընտրեինք։ Այսին, եթե մի քանի տեղից ընտրվել ենք, պետք էր մենք ընտրեինք, որը մեզ ավելի հոգեհարազատ է։ Տենց էր եւ ընտրեցի ու արդեն, ճիշտն ասած, զանգել եկա, որ կարող է ավելի շուտ գաս, որովհետեւ ուզում ենք շատ արագ հարաճ խաղաց կունենալ Հայաստանի մեջ, ու արդեն ես քիչ-քիչ սկսեցի իրանց օգտակարել, փորձել լինել։ Դուք որ նախարարությունում եք աշխատանքի անցնելու։ Ինձ ընտրեցին, առիթը տվեցին աշխատեմ վարչապետի աշխատակազմի մեջ, ստրատեգիայի գծով։ Դուք
Ես կրթության տեսչականն առնում իրավաբանական դեպարտամենտում։ Հասկանալի է։ Հասցրել եք շփվել այն ոլորտների պատասխանատուների հետ, որոնց հետ պիտի աշխատեք եւ որ ոլորտում պիտի գործունեություն ծավալեք։ Ինչ է եղել այս օրերին։ Բարք Աստծո, ուրեմն իմ բոսը հա սերֆը, որ ում հետ որ պիտի աշխատեմ, պարոն Լևոն Ազմանյան, սկիզբը հանդիպեցինք այսպես պրոֆեսիոնալ ֆորմատի մեջ ու լիքը խոսեցինք ու ինձ շատ կարևոր էր իմանալ, որ ինքն էլ նույն մտքի, նույն ալիքի վրա էր եւ երկուս էլ նույն մտքերով էինք մոտիվացիայի մեջ, հա, որ երկուս էլ նույն գաղափարներ ունենք Հայաստանի համար, դա կարևոր էր, որպեսզի նույն վեկտոր ունենայինք։ Հետո արդեն քիչ-քիչ իրանք փորձեցին ինձ ընդգրկել իրենց առօրյա դժվարությունների մեջ եւ լիքը հետաքրքիր գործեր կամ առաջ որ պետք է անենք, այտենց առիթ է էլի մասնակցելու։ Ովքեր են ձեզ այդ հարցազրույցները իրականացրել եւ ինչ տպավորություններ եք ստացել։ Դարբեր նախարարություններից դարբեր հարցազրույցներ են անցկացրել։ Երկու անգամ անցկացրել եմ հարցազրույց ԴԴ նախարարության հետ, մի անգամ Սփյուռքի նախարարություն, այդ շատ հաջելի ահագին առաջի հարցազրույցն էր ոնց որ Սարայի հետ, այս բոլոր ծրագիրը մտահղացողի հետ ենք, այսինքն ես հարցազրույց եմ անցկացրել, առաջինը դա էր, որտեղ ավելի հստակացավ, թե ինչ ենք անելու, ինչի մասին է։ Այ ոլորտի բացերին ծանոթ եք, թերություններին, ինչ ծրագրեր եք մշակել, ինչ ծրագրեր ունեք արդեն դրանք շտկելու համար։ Մի փոքր արդեն ծանոթացրել են մեզ, օրինակ ինչ վերաբերվում է կրթության տեսչական մարմնին, նոր օրենքի նախագիծը մշակվում։ Արդեն ինչ որ մաս մշակված է, մնացածը արդեն դրանով մենք ենք զբաղվելու։ Ճիշտն ասած, հա, ինձ առիթ տրվեց մի անգամ էլ։ Այս 2017-ին ինձ առիթ տրվեց գալ, ու ես եկա Հայաստան որպես Հայաստանի թվային թողակերման ծրագրի ղեկավար, ու տենց շատ հետաքրքիր փորձեր, այնտեղ շատ հասկացա Հայաստանի պոլիտիկայի մասին, այդ նյուանսները, որ կան, դժվարությունները, իրավիճակը, որտեղ այդ կանկյունից էլի։ Տեսեք, մեր Թավշյա հեղափոխությունից 2.5 տարի անցել, բայց հասարակությունը հիմնականում դժգոհ է բարի փոխումների դանդաղ ընթացքից։ Այդ դուք որքանով եք պատրաստ արագ բարի փոխումների։ Տեսեք, կա մանան դիես որ ստրատեգիայի գծով եմ, ընդհանրապես իմ կարիերան եղել է մենեջմենթ կոնսալտինգի մեջ, հա։ Կա կարճ լուծումներ եւ կա երկարատև լուծումներ, այսինքն կա ժողովուրդը ընդհանրապես սիրում է կարճ ու արագ լուծումներ տեսնել, բայց եթե մենք իսկապես ուզում ենք երկարատև ու կայուն առաջընթաց, պետք է ժամանակ տանք, որը վերևից ինքը կազմվի մինչև հասնի գետին։ Այդ վերևի աշխատանքը չի երևա երկար ժամանակ, բայց եթե իսկապես ճիշտ աշխատենք այդ անկյունից, այդ փոքր-փոքր պրոյեկտները, որ երկրի մեջ իրականացել են, պետք է միանան եւ մեկ վեկտորի վրա դրվեն, թե Հայաստանը ուր ազում լինի այստեղից երկարատև ժամանակի մեջ։ Իգոր ծրագրի տևողությունը 12 ամիս է, 1 տարի փաստորեն։ Այդ 1 տարին բավական է ձեզ գործունեություն ծավալելու համար։ Ինչ թվում է, դա գախյալ է այն պրոյեկտներից, որոնք պետք են, ինչպես Սահակը ասավ, կան փոփոխությունը մի օրվա մեջ չի գալիս։ Հիմա 12 օրվա մեջ, 12 ամսվա մեջ գալիս է, թե չէ, դա էլ դժվար է ասել, բայց հնարավորինս ինձ թվում է իրենց ներուժը մաքսիմալ ներթնելու համար պատրաստ երիտասարդներ են, որ այստեղ են եւ կարողանան գարջ ժամանակամիջոցի մեջ մաքսիմալ ներդրումանել։ Ես ճիշտ հասկացա, այսինքն դուք ունեք եւ 1 տարվա համար իրականացվող ծրագրերի փաթեթ, նաեւ ունեք հիմք, որը կդրվի 1 տարուց հետո արդեն իրականացվելիք, հա, ծրագրերի համար։ Այո, 12 ամսից հետո չի նշանակում, որ մենք հնարավորություն չենք ունենալու մեր գործունեությունը շարունակել, դա կախված է նրանից, ինչքան
ինչքան լավ ամեն ինչ կգնա, դրա համար ամեն ինչ մեր ձեռքում է, եթե ամեն ինչ լավ ընթանա, կտեսնենք։ 100 սփյուռքա հայերդ, կարող ենք ասել, որ հեղափոխական ծրագրերի մոտեցումների հիմք է դնելու այս 1 տարվա ընթացքում։ Լավ հարց է, գիտեք, հեղափոխական ծրագրեր դնելը, ես միշտ հավատում եմ, որ նախ պետք է իրավիճակը նայել եւ դրա հիման վրա որոշել պլյուս 1-ը ինչ պետք է արվի։ Եթե մենք չենք նայում օր ենք, մենակ փորձում ենք մտածել ու ուզում ենք լինենք, ապա կգնենք հալյուսինացիայի մեջ, այսինքն չենք իմանավորտուց ենք սկսում։ Ինքը լավ է դիրախը դնել եւ իսկապես շատ հեղափոխական մոտեցում ներկայական ընկերների մեջ, որոնք տղերքին որ ցանոթանում են, իրանք ուզում են արագ հասնել։ Կարծում եմ մեր դերն էլ կլինի որպես մասնագետներ դրսից եկած, այդ մեր փորձը, որ դուրս է սովորել ենք եւ այլ ներդնել, օգնել, աջակցել, տարբեր կարծիքներ դնել, որպեսի այդ իրավիճակի դատողությունը, թե ուր ենք մենք եւ ինչքան կարանք պլուս անել, իմանանք էլի։ Դուք ձեր ոլորտում պատրաստ եք արմատական փոփոխություններ իրականացնել։ Ես պատրաստ եմ օգնել արմատական փոփոխություններ իրականացնելու այդ գործընթացի մեջ, հետեւաբար այո, պատրաստ եմ։ Նույնապես։ 100 սփյուռքա հայերը ծանոթ եք արդեն իրար, տեսակապի միջոցով գոնե ծանոթացել եք, պարզ է, որ նրանցից շատերը առաջիկայում են արդեն Հայաստան ժամանելու առաջիկա օրերին, իսկ կորոնավիրուսը փաստորեն խանգարեց, որպեսզի մինչև հա այսօր նրանք այստեղ չեն։ Ես Իգոր ծրագրի տևողության մասին խոսեցի, բայց նաև ուզում եմ ձեզ հարցնել։ Դուք այդ 1 տարվա ընթացքում աշխատավարձ ստանալու եք, ձեր կեցության հարցերը, ծախսերը, այլ ովքեր են հոգալու։ Պետությունը թե։ Այո, այո, աշխատավարձով ապահովում է պետությունը մեզ, իհարկե մեր ԳԱԲ-ը անմիջական սփյուռքի գործերի հանձնակատարի գրասենյակն է, ամեն ինչ, ինչքան մինչև հիմա կպատկերացնեմ, բոլոր մենեջմենթը իրենք են իրականացնողը, աշխատավարձներ այո պիտի ստանանք և իրենք անընդհատ պատրաստակամություն ունեն մեզ օգնել բոլոր տեսակի հարցերի սահմաններում։ Այս օրերին ինչով եք զբաղված, արդեն նախարարություններում ձեր, հա, ընտրած կամ ձեզ, որ ընտրել են կոնկրետ այդ նախարարությունում աշխատելու համար, աշխատակիցների հետ շփվում եք։ Այո, այսինքն ես մասամբ անձամբ մի քանի ուրիշ պրոյեկտներ ունեի, տղերքին խնդրեցի, որ համ իրանց աջակցեմ, համ էլ ինձ առի տան շուտ-շուտ այդ մյուս պրոյեկտները փակեմ, բայց գնալով ենթադրում եմ արդեն պիտի ընդգրկվեմ այս նոր ծրագրի մեջ։ Ընդհանրապես գործս 2 հատ ֆիրմա կար, որ փորձում էինք հաստատել, էլի մի հատ Սաուդյան Արաբիայում, մի հատ Apcar Construction-ի վերաբերյալ, դրանցով էի զբաղված և անշուշտ տուն փոխադրություն և այլ և այլ, այդ վազվզուկը, որ գալիս է տուն փոխելու հետ էլ, այդպես։ Հայաստանում ինչն է ձեզ առավել շատ դուր գալիս։ Ճիշտ ասած, 3 շաբաթ եմ այստեղ, դեռ չեմ հասցրել ամեն ինչի հետ ծանոթանալ, նույնիսկ իմ ծննդավայր Գյումրի դեռ չեմ գնացել, դրա համար չեմ կարող օբյեկտիվ ինչ-որ բան ասել, բայց զգում եմ, որ շատ բաներ է փոխվել 14 տարուց հետո։ Գյումրի և ոչ միայն Գյումրի, անհրաժեշտ է այցելելը, խորհուրդ եմ տալիս առաջիկա օրերին անպայման ժամանակ գտնել և այցելել ոչ միայն Գյումրի, դուք… Ինձ եթե հարցնեն, շատ բաներ, բայց առաջինը երևի մարդկային էլեմենտը, ճիշտ է, որ ամեն տեղ ամեն տեսակի մարդ գոյություն ունի, այստեղ գա այդ մարդու տեսակը, որ պատրաստ է ամենքնով ձեռքի տալ ու օգնել, որը դուրսում չէի ուզել չգա, այլ շատ ավելի քիչ է դոգոսով, քան Հայաստանի մեջ, ճիշտ է, Հայաստանի մեջ էլ ամեն տեսակ մարդ կա, գգրտնեմ, բայց կարծես թե այդ պատրաստական, օգնության պատրաստական մարդկանց դոգոսը քիչ մի ավելի քերատասված է, քան արևմտյան երկրներում մեջ։ Սա ինչ կա Հայաստանում, որ չկա աշխարհի մյուս երկրներում։
Օ, գիտեք ինչ, ինձ միշտ հետաքրքիր էր այդ Հայաստանի այդ հոգևոր էներգետիկայի գիծը, որ միշտ կա, այսինքն ես որ ես չգիտեի ինչ էր, ոնց բացատրեմ, բայց ես որ ոտս դնում էի, մի ուրիշ բան էր արթնանում իմ մեջ եւ շատ հետաքրքիր էր դա։ Ենթադրում եմ այդ պատմությունն, որ մենք գրել ենք եւ ոչ հիմա տանում ենք մեր մեջ։ Եվ կա նաև այդ հոգեհարազատությունը, այսինքն մտնում ես տաքսու մեջ, տաքսովարորդի հետ մինչև տուն հասնես, արդեն համարի ամեն ինչ գիտեք իրար կյանքի մասին։ Դա չի պատահում ընդհանրապես, այսինքն երբ որ Կանադա ենք եւ այլ, երևի 5 տարի մեկ շենքի մեջ հարևանները իրար չեն ճանաչում։ Այդ հոգեհարազատությունը, այդ բանը շատ ինձ շատ հաճելի է, այսինքն միշտ ամեն տաքսի նստելուն փորձում, այնքան որ արդեն երբ մեկ-մեկ պատահում է, որ նույն վարորդը ինձ է ճանաչում, ես հենա չհասցրեցի մարդուն ճանաչել, ինքը ասեց, հա, այն վաղ այդ խոսակցությունը խոսեցինք, այս անգամ այդպես լավ է, դա ինձ հաճելի է։ Շփման այս ջերմությունը Կանադայում բացակայում է փաստորեն։ Հա, ոչ միայն Կանադայում, տարբեր երկիրներում երևի, չգիտեմ, այդ կուլտուրի տարբերությունն է, էլի։ Նաև եղանակը։ Եղանակը շատ լավն է Մոսկվայից հետո։ Մեզ մոտ միշտ արև է։ Եվ մարդկանց սրտերում միշտ կա ջերմություն։ Դուք որտեղ եք եղել, Սահակ ջան, Երևանից բացի։ Այսինքն Հայաստանի մեջ նկատառում եք, հա։ Եղել եմ Երևանից բացի Գյումրի, գնացինք անշուշտ Տաթևի գիծը, մինչև օրինակ Էջմիածին, Նորավանք, Կարահունջ, Տաթև, Դիլիջան, Հանքավան, տեսարժան վայրերում եղել եք։ Հանքավան, ուրիշ որ գնացինք, հիմա միտքս չի գալիս, դե Բնականաբար Ծաղկաձոր, Հրազդան, մամայիս կողմը եղել է Հրազդան, Մեղրաձոր, այդ կողմերն էլ ենք այցելել, հարազատներ կան այտենց։ Բայց հելալի կտեղեր կան էլ է Հայաստանում, տեսնեք, Սևան, բնականաբար, ձուգուտ էլ։ Մեկնիք Հայաստանում բարեկամներ ունեք։ Հայաստանում բարեկամ ասելով ինչ, որովհետև գիտեք, ձեր հարազատները մորակույր, որակույր, հորեղբայր, որովհետև ես երբեմն գսեմ, օրինակ ընկեր է, գսեն, հա, այդքան մտերին, գսեմ, լավ, օքեյ, ծանոթ, այստեղ մեր մոտ ընկերների մասին էլ պատմել, բարեկամներ ցավոք չունեմ, այսինքն իմ ընտանիքով եմ այստեղ, բայց ընտանիքից դուրս բարեկամներ չունեմ, բայց ունեմ շատ լավ, շատ-շատ լավ ընկերներ, որոնք ոնց որ իրոք ես ինձ բախտավոր եմ համարում, որ այդքան լավ ընկերներ ունեմ եւ ընկերություններ եմ ձեռք բերել դարիների ընթացքում, ու ինձ, այսինքն դա ինձ պահում է։ Դե բախտը եթե առանձնապես բարեհաճ է լինում մեր նկատմամբ, մեզ լավ ընտանիք եւ նաեւ ընկերներ է տալիս, այնպես որ դուք էլ ձեզ երջանիկ եք համարում։ Հարփինե ջան, ձեր մասով ինչ կասեք, հարազատներ, բարեկամներ Երևանում, Հայաստանում։ Մեծ ամասնությունը բարեկամները Ռուսաստանում է, բայց իհարկե ունեմ բարեկամներ, ծանոթներ, հարազատներ, թե ես մինչև 6-րդ դասարան այստեղ եմ սովորել, դաժե դպրոցում ծանոթներ կան, ցավոք սրտի դեռ չեմ հասցրել նրանց հետ շփվել, բայց հուսով եմ ամեն ինչ կլինի։ Բարեկամների մասին, Սահակ ջան, դուք դեմ մամայիս կոմը, որ ստեղից են, տատիս մահացավ, բայց կա օրինակ second cousin, որ քույր ենք կոչում Հայաստանում, Հրազդան են իրանք, ունեմ մոր քույրս և մոր քույրիս տղեն, հիմնականապես կան լիքը հարազատներ, որ ուզում եմ փորբրել, օրինակ պապիկս երկրորդ անգամ էր ամուսնացել, այդ ընտանիքը ուզում եմ էլի կապերը հաստատել, իրանց տեսնել, այտենց կարծում եմ լիքը ծանոթներ կարամ գտնեմ ժամանակի հետ, կամ վերահաստատեմ, այտենց հետաքրքիր է էլի։ Ազատ ժամանակ Երևանում ինչով եք սիրում զբաղվել, ինչ եք անում։ Բարձր տեղեր եմ բարձրանում, նայում եմ քաղաքին։ Բարձր։ Սիրում եք զբոսնել Երևանում, արդեն։ Այո, իմ պլաների մեջ է հիմա Երևանի հետ ավել լավ ծանոթանալ, քանի որ եղել եմ փոքր ժամանակում, միակ հիմա ուզում եմ ծանոթանալ, առաջ հայացքը շատ լավն էր, մի քիչ
մի քիչ շումնի, շումնի քաղաք էր, բայց աղմկոտ քաղաք էր, բայց դա էլ իր համուհոտը ունի։ Եվ ուզում եմ իմանալ հայրենադարձվելու մասին մտածում եք արդյոք Իգոր ծրագրի ավարտից հետո հնարավոր է, որ հաստատվեք ձեր մայր հողում, Հայաստանում։ Ես ընձնեմ, այո, ուզում եմ եւ արդյոք մանեմ գալիս այդ դե որոշ հասիվներ կա կենցաղային պետքա որ դասավորեմ, որ լինի, բայց ուզում եմ եւ իսկապես շատ ցանկալի կլինի հաստատվելը։ Արդեն նայել եմ որոշ օրենքների տեսակետից, այդ եկամտահարկի տեսակետից, որ կարամ տուն առնեմ, նոր շենք եւ այլը, այտենց շատ հետաքրքիր է իմ համար։ Արդեն ճիշտ ասած 3-ի արջի օրը գնացինք Հանքավանից հող առնելու համար, տեսանք նոր հող, այտենց դուք արդեն լուրջ եւ կարեւոր ծրագրերի մասին եք խոսում։ Հա, այտենց փորձում ենք իրականացնել։ Մեղրիկ դուք։ Այո, այո, միանշանակ։ Արդեն դա սա առաջի քայլն է հայրենադարձվելու։ Այսինքն թույլությունը, գիտեք, ամեն մարդու չի ձայվիր սարիտը, որ ոնց որ ինչ որ ոնց որ սփյուռքի գործերի հանցնագադարի սփյուռքի հանցնագադարի գրասենյակը մեր ձեռքից բռնած օգնում է ոնց որ մենք հայրենադարձվենք, սա իմ կարծիքով շատ լավ առիթ է։ Ու գարլի էր այդից օգտվել ու շարունակել ինչը վերջ։ Արփինե, դուք ինչ եք որոշել, ինչ ծրագրեր ունեք Հայաստանում հաստատվելու մասով։ Ճիշտ ասած, նախկան Իգորսն էի արդեն որոշել, որ ուզում եմ տեղափոխվել Հայաստանում ապրեմ։ Դե տեսնում էի, ամեն ինչին հետևում էի, այդ որոշումը եղել է հեղափոխությունից հետո։ Հետո աշխատանքի բերումով այնպես էր ստացվել, որ արդեն որոշել էի, որ ինչ-որ բան ուզում եմ անել ոչ թե Ռուսաստանում, այլ Հայաստանում, որտեղ Ռուսաստանից ինչ-որ պետք էր արդեն վերցրել էի եւ զգում էի, որ կարիք կա իմ փորձը, իմ գիտելիքները Հայաստանում օգտագործել։ Գյումրին տեսնելուց հետո հնարավոր է մտափոխվեք եւ Երևանում արդեն չհաստատվեք, այլ տեղափոխվեք Գյումրի։ Թե ինձ թվում է Երևանի հնարավորությունները ավելի շատ են եւ ինչ որ լուրջ բան անելու համար պետք է Երևանում ապրել։ Շնորհակալ եմ ձեզ զրույցի համար, ձեր ծրագրերում միայն հաջողություններ եմ աղթում։ Եվ ուզում եմ, որ մեր հասարակությունը առաջիկայում մեկ տարվա ընթացքում, առաջիկա ամիսների ընթացքում կամ դրանից հետո տեսնի այն շոշափելի, հա, արդյունքները, որը ձեր աշխատանքի շնորհիվ կլինի։ Շնորհակալ եմ եւս մեկանալ։ Սիրելի ռադիտողներ, հիշեցնեմ, որ զրուցում էի Սահակ Մահրեջյանի հետ, Մեղրիկ Այիթյանի եւ Արփինե Պողոսյանի հետ։ Նրանք այն սփյուռքահայերն են, որոնք եկել են, որ մեր կառավարման համակարգում շոշափելի, տեսանելի եւ զգալի փոփոխություններ իրականացնեն։ Շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։